դասավոր օրն է մեր դպրոցի համար, որովհետև հաշվետու համերգը կարևորագույն միջոցառումն է մեր դպրոցի եւ այդ համերգին ելույթ են ունենում միայն լավագույն աշակերտները։ Յուրաքանչյուր դասատու փորձում է ցուցադրել իր լավագույն աշխատանքը։ Ինչպես ամեն տարի, այս տարի նույնպես ունեցանք բազմաթիվ նվաճումներ։ Մասնակցեցին միջազգային մրցույթի, մարզային մրցույթի եւ հաղթանակներով վերադարձան մեր դպրոցի սաները։ Եվ եթե անցյալ տարիներին մասնակցում էին 3 հոգով, 4 հոգով, անցյալ տարի օրինակ 6 հոգով ներկայացան, այս տարի 9 աշակերտներ մասնակցում տարբեր մրցույթների։ Գնալով տաղանդավոր երեխաների թիվը ավելանում է, աշխատասեր եւ խելացի երեխաները ավելանում են։ Սա հպարտության առիթ է մեր համար։ Ջազ երգեցողություն բաժնում դափնեկիր ունենք Սուսաննա Հունանյան։ Այս տարի մենք ունեցանք դափնեկիր։ Առաջին անգամ Սուսաննա Հունանյանը մասնակցեց ջազային էստրադային բաժնով վերածնունդ միջազգային փառատոնում եւ արժանացավ դափնեկրի կոչման, որի համար շնորհավորում եմ եւ նրա ծնողներին եւ հատկապես ուսուցչուհուն, որ ոչ մի մրցույթից առանց հաղթանակի, առանց մրցանակի չի վերադառնում։ Վոկալ բաժինը մեր առաջնակարգ բաժիններից մեկն է։ Այդ մրցույթին մասնակցեց նաեւ 1 տարի է ընդամենը աշխատում Նելի Սաֆրազյանը որպես խմբավար, որպես վոկալ բաժնի մասնագետ եւ արդեն միջազգային մրցույթի մասնակից ունի, որը խրախուսական մրցանակ է ստացել, շնորհակալագրի է արժանացել։ Ունենք նաև մրցանակակիրներ մարզային մրցույթի Կապանում տեղի ունեցավ Եղեռնի զոհերի հիշատակին նվիրված միջոցառում Կապանում մեծ մրցույթ փառատոն, որտեղ մասնակցեցին մեր դպրոցի սաները Եվ այդ մրցույթում հաղթեց Սուսաննա Հունանյանը, Նայինի Իսկանդարյանը առաջին տեղ մրցանակով վերադարձավ, մեր կանոնահարը երրորդ տեղ Սյուզան Արաքելյանը վերադարձավ եւ Տիգրան Մինասյանը 4-րդ մրցանակին արժանացավ։ Դաշնակահարները արժանացան շնորհակալագրերի։ Բացի դրանից դպրոցում անընդհատ համերգներ էր։ Սովորաբար եթե կիսամյակում մենք 2 համերգ ենք անում, հպարտանում ենք, բայց այս տարի 6 համերգ ենք ունեցել ու մեծ մասշտաբի։ Էլ չեմ ասում
քաղաքում տեղի ունեցած մյուս միջոցառումներին, որ անպայման մասնակցություն է ունեցել մեր դպրոցը։ Հպարտ եմ, որ նման ուսուցչական կոլեկտիվ ունենք, Կապանում հանդես եկանք համերգով, որովհետև այս տարի լրանում էր նաև Կապանի արվեստի պետական քոլեջի 50-ամյակը, որտեղ շռնդալից հաջողություն ունեցան մեր աշակերտները, պարգևատրվեցին շնորհակալագրերով եւ ուղղակի հիացած ու զարմացած էին, որ այս ժամանակաշրջանում նման աշխատասեր ուսուցիչներ կան եւ նման տաղանդավոր երեխաներ։ Եվ ներկայացել են 20 համարով, հիացրել են իրենց, մեկը մյուսից լավ էր ելույթ ունենում։ Մեր սաների ելույթները հավանել էին շատ եւ զարմացել էին, որ չնայած ուսումնարան է, չնայած իրենց քաղաքում ունեն 4 դպրոց, բայց առաջին անգամ երկար տարիներից հետո բեմը լցվել էր ջութակարներով։ Այնտեղ ելույթ ունեցան նաև ջութակարների համույթը այս տարի։ Շնորհալից հաջողություններ էր, ինձ թվում է սրանք շարունակական կլինեն։